conheço e valem assim por ser você, qual pode ser um bom chifraniano e rosqueosa. Acho que esse tipo de bom chifraniano vai dar a gente por ser um bom homem, que ele dará pelo bom dia. O nosso vídeo de sopa, a Luciana, é Kassner, e te saque de nere, qual faz a invadir, te enxuer, ire, esse tipo de bom, o meu serão de bom, um exemplo do que é que tu chega a fazer qualquer pandemia. Por uma dessas coisas nem na eu estou por algo mais muito mais profundo ou seja uma filtrar. Por uma coisas nem te inch tecnologia nem te irá fazer ou se dará algo nem inch filtrar essa acel para o chipaniano. Por uma coisas nem dará algo nem de um direcim. Եվ դիմումը այսպես էր հասցեագրված ՀՀ ԱՆ Երևան Կենտրոն Քրեակատրական Հիմնարկի պետին։ Եվ տակը լրագրողները գրեցին, որ մենք ցանկանում ենք հանդիպել Վարուշ Իշխանյանին հետ, ով միջերով գրավոր ցանկությունը արտահայտել։ Ուրեմն գնացին 10-15 րոպե հետո վերադարձան 18-20 րոպե։ Իսկ ինչու՞ն է սխալ։ Այդ դուք ոչ թե պիտի գրեիք Երևան Կենտրոն Քրեակատրական Հիմնարկի պետին, դուք պիտի գրեք Երևան Կենտրոն Քրեակատրոն Հիմնարկի պետ, պարոն, ինչ ասեմ, հիմա կփորձեմ հիշել բարբարոսյանին, Պապոյան, պարոն Պապոյան, հա, լավ, լրագրողները նույնս է դեպքում, գրեցին Երևան Կենտրոն Քրեակատրոն Հիմնարկի պետ, պարոն Պապոյանին, խնդրում ենք թույլատրել տեսակցել պարոն Շիրխանյանին, որպեսզի այդ հարցազրույցում, նա ինչ որ այսպեսի բոլորդակության, գնացին մի 10-15 րոպե հետո վերադարձան, ասեցին էլի սխալը, դա ինչու՞ն է սխալը, ասեցին, գիտեք, ամենքդ մի հատ պիտի դիմում որեք, իսկ այստեղ դուք չէ, ինձ չասեցին ամենքդ մի հատ, ասեցին դուք բոլորը որ մի դիմում մի տակ եք ստորագրել, 3-3 հոգով ամենքդ, ուրեմն այսպես առանձնացեք 3-3 հոգով, ամենքդ, ուրեմն այսպես գրեք ձեր դիմումը, դրանց կո լրագրողները այդպես գրեցին դիմումը, հետո այդ լրագրողները դիմումը էլի կարիք է խմբագրել, չէ ովել է, այդպես է, չէ մինչ, ոչ հիմա չեմ ավելացնում, ոչ հիմա հաշվետում եմ չմովանում։ Ուրեմն մի հատ էլ խմբագրել կարիք եղավ, այդ 10-15 րոպե եկան, ասում ես էլ սխալ եք գրել, այդ էլ մի հատ արտագրեցին, և դրանց հետո էլի մի երկար ժամանակ սպասեցնելուց հետո եկան ասացին, չէ, չի կարող տեսակցություն տեղի ունենալ։ Ինչու՞, պարզվում է պարոն Շիրխանյանը այս ամիս արդեն երկու անգամ տեսակցություններ ունեցել, իսկ մենք ամսական երկու անգամից ավել տեսակցություն չեն տալիս։ Լավ, այդ մասին կարելի է լավ է դեր թողեցինք մի կողմ, համբերատար սպասեցինք մյուս ամիս տեսակցությունները երկար արդեն թույլատրվել, թեք նոր ամսում դեր տեսակցություններ չեն եղել, ոչ մի խնդիր չկա, որոնք տեսակցին լրագրողները, եթե դա էն է անպատճառ։ Մյուս ամիս դատարանը արգելեց ընդհանրապես պարոն Շիրխանյանի տեսակցությունները, առհասարակ արգելեց պարոն Շիրխանյանի տեսակցությունները, և որպեսզի ոչ ոք չհասկանա, որ այդ ամեն չարվում է հենց որպեսի պարոն Շիրխանյանը լրագրողների հետ չկարողանա հանդիպել, ուրեմն մի անգամից արգելեց բոլոր 20 անվաստանալների տեսակցություն։ Այսպիսի մեթոդներ եք իրարվում, որպեսի մենք այսօր չկարողանանք հանրությանը ներկայացնենք այն, ինչ որ ուզում է պարոն Շիրխանյանը ներկայացնել։ Գիտեք, ինքը սկսել էր նամակներ գրել, բայց ինքը ունի բաներ ասելու, որոնք ունի չի կարող նամակով, որտեղ նամակներն ու ֆոտոյով, բայց ցենզուրայի։ Եվ ինքը ուզում է անմիջական շփման ժամանակ ասի ինֆորմացիան և հարցերին բաղանա պատասխան, այսպես։ Ինչև է, երևի պարոն Շիրխանյանի հայտնելիք ինֆորմացիայի վերաբերյալ որոշ մարդիկ ունեն շատ լուրջ դիտարկություններ, համար էս ամեն ինչ այսպես նույնիսկ ասենք կրկեսային ժանրին է արտադրվում, այս ձևով փորձում են կանխարգելը, բայց չեն կարող, կանխարգելը մենք միշտ երկու կգտնենք, ուղղակի մեր ամբողջ խնդիրը